Նարեկ Հովանեսյանի հարց է. Չեք կարծում, որ ամուսնների դեմ պայքարը Հայաստանի Հանրապետության տնտեսության նրա քաղաքացիների դեմ։ Ամուսնարի շրջապատման 2 տարիների ընթացքում պետյուջե չի ընկել ավելի քան 70 միլիոն դոլար վարկ, որով կարելի էր հազարավոր մարդկանց նպաստառումների, մեր տատիկ-պապիկների կյանքը բարելավել։ Ամուսնարի հանքի դեմ պայքարը մեր բոլորի դեմ, ինչպես որ մեր բոլորի դեմ էր դեմ պայքարը։ Արգելի Նարեկ Հովանեսյան, ես այս թեմային ենքան շատ եմ անդրադարձել վերջին անգամ գործնականում մի ամիս առաջ, մի ամիս էլ չկա, հա, մի ամսից էլ պակաս Ջերմուկում ունեցած նախընտրական հանդիպման ժամանակ ելույթ եմ ունեցել, նոր բան չունեմ ասելու, պիտի խնդրեմ բավարարվել իմ արդեն իսկ հնչեցրած պատասխաններով։ Գևոր Քարությունյան, թալանած գումարներով կառուցած տեղերի հարցը երբ եք լուծելու կամ ընդհանրապես այդ հարցը լուծելու։ Դե արդեն ասացի, որ ապօրինի ձեռքբերված գույքի բռնագանձման մասին օրենքը առաջին ընթերցմամբ ընդունվել է ու ամբողջությամբ կընդունվի, ուժի մեջ կմտնի և այդ պրոցեսը կսկսվի։ Խոսքը ապօրինիների մասին, օրինականների հետ կապված ոչ մի ռոբլեմ չկա։ Այս իրավիճակում, երբ ամբողջ աշխարհը միասնության և համերաշխության կոչ է անում, Գազպրոմ Արմենիա որոշում է քանկացնել Հայաստանի մատակարարող գազի, առանց այդ էլ չի հարցը լինի։ Ինչ տարբերակների քննարկի, ինչ արդյունքներ են տալիս լամարությունները, չէ՞ կարծում, որ ժամանակն է պայմանների միջավայրման և նոր պայմաններով կնքման։ Գիտեք, ես ձեզ ուզում եմ մի բան ասել, որ ցավոք սրտի գազի գինը մշտապես կամ շատ հաճախ եղել է քաղաքական շարքումների և քաղաքական մանիպուլյացիաների առարկա։ Եվ որքան էլ տարօրինակ թվա, կամ չգիտեմ տարօրինակ թվա, առաջին հերթին, և ես սա ասելով նկատի ունեմ Հայաստանի կառավարությանը, որտեղ նախկինում Հայաստանի կառավարությունը բազմիցս, և դրա օրինակները գիտենք, և մի շարք օրինակներ կա, այդքան էլ լավ չգիտենք, ամեն դեպս հանրությունը տեղեկացված չի, եթե կլինի առիթ կխոսենք դրա մասին, իրենք միշտ դա օգտագործել են քաղաքական նկատառումներով, հաշվի չառնելով գազային համակարգի զուտ տնտեսական գործունեության անհրաժեշտությունը։ Եվ այսօր, երբ որ մենք նման իրավիճակների հետ բախվում ենք, այն նման նախորդ կառավարությունների վարած անհեռանկար ոչ տնտեսական քաղաքականության հետևանք է։ Եվ մենք այսօր գազի համակարգի շահագործման, արդյունավետ շահագործման խնդիր ունենք։ Եվ այդ խնդիրները պետք է անպայման լուծենք, եթե մենք ուզում ենք, որ արդյունավետ գազային համակարգ ունենանք։ Ինչ վերաբերվում է ընթացիկ իրավիճակին, դուք գիտեք, որ Հայաստանի փոխվարչապետ Մեր Գրիգորյանը կառավարության անունից դիմել է Գազպրոմ ընկերությանը, որպեսզի մենք վերանայենք գազի գինը, հաշվի առնելով համաշխարհային շուկայում ստեղծված իրավիճակը նվազման միտումով, այսինքն մենք առաջարկել ենք, որ բանակցություններ սկսենք գազի գինը նվազեցնելու ուղղությամբ, և ուզում եմ ասել, որ այսօր ես հեռախոսազրույց եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, ենթադրում եմ լրատվությունը տվել ենք, չէ՞, և այնտեղ նույնպես այդ հարցը Ռուսաստանի նախագահի հետ քննարկել ենք, և ես ասել եմ, որ հաշվի առնելով այս ճգնաժամային իրավիճակը և հումանիտար առումով և տնտեսական առումով, ես ակնկալում եմ, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մենք կարողանանք այդ թեման քննարկել և գալ ընդհանուր հայտարարի, և Ռուսաստանի նախագահը նաև կմիջամտի այս պրոցեսին, որպեսզի կարողանանք Գազպրոմ Արմենիայի ներկայացրած հայտի հետ կապված մենք որոշումներ կայացնել, որովհետև իսկապես այս ճգնաժամային իրավիճակում մեր հանրության կողմից և կառավարության կողմից էլ չի ընկալվում, որ այս ճգնաժամային իրավիճակում կարելի այդպիսի որոշում կայացնել, և մենք կարծում ենք, որ կարևոր հանգամանք, տեսեք, մենք անընդհատ խոսում ենք դոլարիզացիայի բարձր մակարդակի մասին ԵԱՏՄ-ում, բայց մենք միջև մա ռուսական գազի համար վճարում ենք դոլարով,
Այդ առաջարկությունը եղել է այն, եւ այս այսօր էլ կրկնել եմ, որ մենք կարծում ենք, որ ճիշտ կլինի, որ մենք ռուբլով վճարենք գազի դիմաց, որովհետեւ դա կարծում եմ ավելի տրամաբանական է, որովհետեւ նաեւ ԵԱՏՄ համատեքստում հույս ունենանք, որ այս բանակցությունները հաջող կլինեն։